Բարև։ Խաղաղություն ես փնտրում։ Տես, թե ինչ է ասում Աստված իր խոսքում։ Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Ես այն ձեզ չեմ տալիս, ինչպես աշխարհն է տալիս։ Ձեր սիրտը թող չխռովվի ու չվախենա։ Եթե մինչ այս քո խաղաղությունը փնտրել ես ինչ-որ բաների մեջ, ապա դրանք ժամանակավոր են, քանի որ իրական խաղաղությունը Հիսուսի մեջ է։ Նա տալիս է խաղաղություն ամեն ժամանակ, թե դժվարության, թե ուրախության, թե փոթորիկի մեջ։ Դու լինում ես խաղաղ ամենտեղ, ուր որ գնաս, եւ ինչ իրավիճակում էլ որ լինես, իմանալով, որ Աստված քեզ հետ է եւ վերահսկում է ամեն բան։ Ուստի այսօրվանից սկսիր փնտրել խաղաղությունը նրա մեջ, քանի որ խաղաղությանն իրական աղբյուրը Հիսուս Քրիստոսն է։